Օգոստոսի 15-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում մի քաղաքացուցավորտում ստացվեց, որ նույն օրը Բագրատունյաց փողոցում գործող հանրախանութի ավտոկայանատեղիում կայանած իր Մերսեդեսից 31,000 եվրո և 10,000 վրացական լարի են գողացել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության Շենգավիթի և Ճամբարակի բաժինների ծառայողների համատեղ միջոցառումներով օգոստոսի 16-ին նշված գողությունը կատարելու կասկածանքով Ճամբարակից բերմայ ենթարկվեց Այգուտ գյուղի բնակիչ Վիկտոր Բաղդասարյանը։ Բաղդասարյանը տվեց խոստովանական բացատրություն, մանրամասնելով, թե դեպքն ինչպես է եղել։ Տեսա ավտո եկավ կայնեց, դռները չփակեց, մտավ, որոշեցի մոտիկանում դեմը մեջի ինչ կա, մոտիկացը տեսա փող կա։ Վերկալեցի փողը, գնացի տուն, ոստիկանները հետևից եկան ու դերբակալեցին։ Հայտնաբերված գումարն արգրավել է, կատարվում է քննություն։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, օգոստոսի 17-ից 18-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 14 դեպքից բացահայտվել է 13-ը։ Բացահայտվել է գողության 6, խարդախության 5, ավտոմեքենա փախցնելու և դրամանենգության մեկական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է կողոպուտի և խարդախության մեկական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Օգոստոսի 17-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի և ուղեկցող վաշտի աշխատակիցները հատուկ միջոցառում անցկացրին մայրաքաղաքում, թաղանթապատված դիմապակիներով մեքենաների հայտնաբերման և շահագործումը դադարեցնելու ուղղությամբ։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեց դիմապակին թաղանթապատված 14 մեքենա, խախտումը տեղում վերացվեց։ Հայտնաբերվեց նաև առանց ԱՊ պայմանագրի 4 մեքենա, իսկ հատուկ պահպանվող տարածք տեղափոխվեց 6 ավտոմեքենա, առանց համապատասխան փաստաթղթերի վարելու և հետախուզման մեջ գտնվելու պատճառով։ Միջոցառումների շրջանակում հայտնաբերվեց նաև 20 վարորդ, որոնք մեքենան վարում էին ոչ սթափ վիճակում։ Օգոստոսի 6-ին ժամը 19:40-ին Դիլիջան քաղաքի կենտրոնական շուկայի մոտակայքում գտնվող նախկին Բու կոչվող չգործող սրճարանի առանձնասենյակում մեջքով գետնին ընկած վիճակում հայտնաբերվել է ինքնությունը չպարզված 50-ից 55 տարեկան տղամարդու նեխային փոփոխությունների ենթարկված դիակ։ Ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Դիլիջանի կամ մոտակա բաժին։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի կողմից, որպես անհայտ կորած որոնվում է 1944 թվականին ծնված Ալֆրեդ Հովանիսյանը, որը տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Ալֆրեդ Հովանիսյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Նոր-Նորքի կամ մոտակա բաժին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կոչ է անում զգուշանալ խարդախների լարած որոգայթից։ Համացանցում շրջանառվում է տեղեկություն, որ բազմաթիվ քաղաքացիների բջջային հեռախոսների կամ անձնական օգտագործման համակարգիչների ինտերնետ դիտարկիչներում սկսել են հայտնվել հաղորդագրություններ, թե իբր պորնոգրաֆական նյութեր պարունակող կայքեր բազմիցս այցելելու համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից արգելափակվել է օգտատիրոջ համակարգիչը և որպես տուգանք անհրաժեշտ է վճարել 8,500 Հայաստանի Հանրապետության դրամ։ Նույն հաղորդագրությամբ քաղաքացիներին ներկայացվում է տուգանքները վճարելու հաշվի համար, վկայակոչելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածը։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածը վերաբերում է ճանապարհային երթևեկության և տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելուն։ Պարզաբանում ենք, որ խնդրող առարկա հաղորդագրությունները որևէ առնչություն չունեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ, իսկ դիտարկված կասկածելի կայքը, որի հղումով մուտք է գործել օգտատերը, հնարավոր է պարունակած լինի նման հաղորդագրություն ցուցադրելու համար նախատեսված ծրագրային ապահովում, ինչի գործարկման արդյունքում հաղորդագրությունը հայտնվել է բջջային հեռախոսում կամ համակարգչում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է չվճարել պահանջվող գումարը և համացանցից օգտվելու արգելափակումը վերացնելու համար մաքրել համակարգչի ինտերնետ դիտարկման արդյունքում կուտակված ֆայլերը և դիտարկչի հավելումները կամ դիմել համապատասխան համակարգչային մասնագետի։ Այն քաղաքացիները, ովքեր տուժել են խարդախների գործունեությունից, կարող են դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն կամ զանգահարել 011-56-27-18 010-59-67-33 հեռախոսահամարներով։
Ճանապարհը պահանջում է առավելագույն զգոնություն։ Ականջակալները խլացնում են զգոնությունը, անվտանգությունը դարձնում խոցելի։